Հայաստանի արտաքին նախագահ Արմեն Սարգսյանը շնորարωական ուղերձ ելել Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու երկրի ազգային տոնի անկախության օրվա արթիվ։ Վստահում որ համատեղ ջանքերով կկարողանան կնդlainել հայ-ուկրաինական հարաբերությունների օրակարգը եւ փոխշաւավետ համագործակցությունը։ Մասնավորապես նշված է նախագահ Արմեն Սարգսյանի ուղերձում։ Հայաստանի ռազմապետության պաշտպանության նախարարության եւ Ռուսաստանի միավորված ավիаշինարական ընկերության միջև ստորագրվել է ՍՈՒ-25-ի արդիականացման եւ վերանորոգման պայմանագիր։ Պայմանագիրը կնքվել է Պատրիոտ կոնգրես ծուցահանձնեայ կենտրոնում Բանակ 2020 միջազգային ռազմաเทคนิคական համաժողովի շրջանակներում։ Հաստատուցը ստորագրել են պաշտպանության նախարարի տեղակալ Մակար Ղամբարյանը եւ միավորված ավիаշինարական ընկերություն ՀԲԳ գլխավոր տնօրենի վաճառքի եւ մարքեթինգի գծով տեղակալ Իլիա Տարասենկոն։ Բանակ արդիականացման եւ ավելի վաղ թողարկված ինքնաթիռների ամբողջական կենսական ցիկլի պահպանման միավորված ավիաշինարական ընկերության իրավաստունը Հայաստանի արտաքին նախագահ Արմեն Սարգսյանն աիցելել է Արագածոտնի մարզի Սասունի քաղաքում գտնվող Հայաստան Վայն ընկերության գորցարանը։ Նախագահ Սարգսյանը շրջել է գորցանի արտադրամասերում, զրուցել աշխատակիցների հետ ցանոթացել ընկերության արտադրական զոլություններին, իրականացված ներդրումներին, գորցանի զարգացման հեռանկարային ծրագրերին, ինչպես նաև ընթացիկ իրավիճակով պայմանավորված խնդիրներին, նշելով, որ Հայաստան Վայն գինեգորցանի պատմությունը սկսվել է դեռևս 2006 թվականից, երբ Արմավիրի մարզում տնկվել են առաջին սեփական այգիները։ Ընկեր անկի բարձր вориակ ապավելու նպատակով տարիների ընթացքում ներդրել են աշխարի ամենա առաջադեմ գինեգործական ու կոնյակագործական տեխնոլոգիաները եւ այսօր իրենց արտադրանքն արտանում են բազմաթիվ երկրներ։ Արդենիսկ Հայաստան Վայնը ձեռնամուխի ելել Հայաստանում օրգանական գյուղատնտեսության զարգացմանը տնկելով օրգանական խաղողի այգիներ։ Վագն Մկրճանն ասել է, որ ձգտում են զարգացնել հայկական գինեգործական հարստմշակույթն ու ավանդույթները, հայկական գինին մրցունակ դարձնել միջազգային շուկայում եւ նկատի առնելով նախագահ Սարգս

Պորտուգալիայի մայրաքաղաք Լիսաբոնն ընդունեց ֆուտբոլի չեմպիոնների լիգայի 2019-2020 մրցաշրջանի եզրափակիչը, որտեղ միمیانց հետ մրցեցին ֆրանսիական Փարիս Սեն Ժերմենը եւ գերմանական Բավարիան։ Առաջին կեսում առավել ցուր գրեում էր Բավարիան, որը 6 տե դնում էր հակագրողների վրա։ Թիմերը առաջին կեսի վերջնամասում փոխանակվեցին արագ գրողներով, սակայն ընդմիջման գնացին զրական ոչ ոքիով։ Երկրորդ կեսում առավել շատ գրում էր Փարիս Սեն Ժերմենը, սակայն գործեց ֆուտբոլի չգրված օրեն աչքին կավ կոմանը Պավարիան վերջին անգամ չեմպիոնների լիգան հաղթել էր 2013 թվականին իսկ ընդհանուր առմամբ Մյուխենիան ակումբը այս մրցաշարում հաղթել է 6 անգամ Պավարիան դարձել է Գերմանիայի չեմպիոն եւ երկրի գավաթակիր Ներկայացնում ենք Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի այսօր սահմանած արտարժույթների եւ թանկարժեք մետաղների փոխարժեքները